Զանգվածային վնասվածքներ եւ փլուզումներ ու տասնյակ հազարավոր մարդկանց կյանք։ Ստեփանակերտի հուշահամալիրում ոգեկոչել են Սպիտակի երկրաշարժի զոհերի հիշատակը։ 1988 թվականի դեկտեմբերի 7-ին տեղի ունեցած նավերից երկրաշարժեր։ Ուժգնությունն էպիկենտրոնում գնահատվել է 10 բալ, ընդգրկելով խորհրդային Հայաստանի 40%-ը, որտեղ ապրում էր շուրջ 1 միլիոն մարդ։ Դեր երկար տարիներ մենք հիշելու ենք այս ահավոր աղետի նաեւ հետևանքները։ Բայց տարես տարի կարծում եմ մեզ համար գնալով ավելի է բյուրեղանում այն կարծիքը, որ հենց 88 թվականի Ղարաբաղյան շարժման առաջին ալիքից այդ սառը ցունցողի նման Հայաստանի հյուսիսային շրջաններում ահավոր երկրաշարժը միաժամանակ ցույց տվեց, որ ազգի ոգին կոտրել չի կարելի և հնարավոր չէ, ու վստահ եմ, որ հենց այդ ամիսներին ձևավորված այդ միաբանությունն ու միասնությունն է հետագայում մեզ թույլ տվել հաղթահարել բազում դժվարություններ։ Ավերման գոտին, որտեղ երկրաշարժի ուժգնությունը կազմել է 8 բալ եւ ավելին, ընդգրկել է 3000 քառակուսի կիլոմետր տարածություն։ Դեկտեմբերի 7-ին տուժել է 21 քաղաք եւ շրջան, 342 գյուղ, անօթևան մնացել 514,000 մարդ։ Ըստ հայտնի տեղեկությունների, տարբեր կարգի վնասվածք է ստացել 20,000 մարդ, զոհվել 25,000-ը։ Այսօր Ստեփանակերտում ծաղիկ են խոնարել զինվորականը, արեստավորը, բրկարարը, մանկավարժն ու աշակերտը։ Յուրաքանչյուր մարդ, ինչպես եւ դպրոցականը, և իր տնից և դպրոցից ստանում է այն, ինչ որ եղել է իր անցյալի հետ, իր պատմության հետ, առանձնապես 1988 թվականին, և կարողանում է հիշել դա, ուրեմն նա զգում է այդ։ Ծաղիկը դնելով և խոնարելով ուրեմն զգում է այդ դժբախտությունը։ Առավոտյան դեպի հուշահամալիր շարժվող մարդկանց հոսքին են միացել Արցախի իշխանությունները նախագահ Բակո Սահակյանի գլխավորությամբ։ Ավանդույթի ուժով երկրի ղեկավարը ծաղկեպսակ է դրել Սպիտակի երկրաշարժի զոհերի հիշատակին։ Հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդի ձեռամբ մատուցվել է հոգեհանգստի անկարգ։ Սպիտակի երկրաշարժի գոտում էր նաև Ստեփանակերտի մանկավարժական ինստիտուտը։ Մայր Հայաստանի հետ վերամիավորվելու պահանջով բուհում սկզբնավորված ուսանողական շարժումների պատճառով պարապմունքները տեղափոխվել էին Վանաձոր։ Այդ օրերին Արցախցին անելիք ուներ այնտեղ։ Վանաձորը համեմատաբար իհարկե քիչ էր տուժվել, բայց միանգամից նաև արտահայտվեց, որ այդտեղ գտնվող մեր ուսանողությունը փորձում էր ամեն ինչ անել գոնե այդ օրերին, թեկուզև Ղարաբաղի հետ կապը չկար, որևէ ձևով մենք չենք կարողանում մեր հարազատներին իմաստալ, որ մենք ողջ առողջ ենք, բայց առաջին երևի միտք այն էր, որ ինչով կարելի օգնել այն մարդկանց, ովքեր հայտնվել են ավելի վատ իրավիճակում։ Այսպես ամեն տարի հայ ժողովուրդն այսօրը համախմբում է համազգային ողբով, փորձություններն ու դժվարություններն անցյալում են, հիշողություններն էլ նպաստում են միասնությամբ հաղթահարելու նոր մարտահրավերները։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, Մհեր Մկրտչյան, Օդ